looking so damn fine, cause she was crazy. What's all about party time? A lady, I feel like something's wrong. So flaky and shaky when these waters room. Yeah, boom, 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 we should all keep room. I was giving stuff. I know it's hard to get her. She's a special girl. Yeah, hey! Cliché, like Katy Perry. She called his a lovely girl, just like cherry. Yeah, she can rock her wall. Plot 7, I never feel before. She took me closer to heaven. Oh, I just let go. Yeah, boom, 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 but she walked it through. Heaven's giving so. I know it's hard together. She's a special girl. Whoa. Ահա մեր սեսիանի ուրախը, և կարծում եմ Գարիկ արդեն շունչը տեղն է բերել, արդեն հանգիստ, կարող է հետևել, ինչպես է անցնում Անդրեն այս ծանր փորձությունը, ինչ կասես Նարեկի ելույթից։ Ճիշտ ասած, այդքան հանգիստ չէ, որտեղ սրտից դարդ է եղել իրոք, տեսակ սենց հիմա տղեք հենց ելույթ են ունենում, հիշում եմ իմ տղաներին, մի տեսակ բան եմ լինում, բայց ես ողջունում եմ Անդրեի մոտեցումը, որովհետև շատ ճիշտ է, երբ որ դու հաշվես առնում երկընտրելուց քո մասնակցի խառնվածքը ու տեսակը։ Երբ որ Անդրեն ներկայացրեց Նարեկ Խաչատրյանին որպես իրենց խմբերի ամենապոզիտիվ դուշակամպանի, ոնց որ սենց ասում են, չէ, շատ ճիշտ ընտրություն էր երգի, որովհետև այդ էներգիան իրավունք չունի գնակորի ու սենց երգեր միջոցով դու այդ ուրիշիններ ես փոխանցում, Հրաշալի պոզիտիվ ելույթ էր, ապրես։ Շնորհակալություն։ Էմի, հասավ քեզ պոզիտիվը Նարեկի։ Միանշանակ շատ վառ ելույթ էր և չեմ կարող համեմատել նախորդ ելույթի հետ, այստեղ շատ ավելի ակնհայտ լավ էր վոկալի կողմը, կարելի այսպես ասել, բացի դրանից երգը շատ դրական էր, ինչ-որ չափով նույնիսկ չեմ կարող ինչ-որ ավել խոսքեր ասել, որովհետև իսկապես ինձ շատ դուր եկավ, հրաշալի էր։ Ազդեց արդյոք դրականությունը գորի վրա։ Ես կարող եմ ասել, որ Նարեկը բացի եկելուց փորձեց նաև շարժվել, օգտագործել ամբողջ հարթակը մեր, և դա իր մոտ ստացվեց, և չնայած երգի անունը, որ դա կլիշե սիրո երգ է, բայց ոչ կլիշե մոտեցում
ցուցաբերես թե Անդրեն թե Նարեկը եւ իհարկե շատ կարեւոր է երբ որ երկը սազում է մարդուն եւ մարդը սազում է այդ երկին ընդրության տեսակետից 10-ից 10 մնացածի վրա իհարկե Անդրեն ձանց լավ գիտի ինչա պետք անել դրամատրությունը կարող ես փոխանցել եւ հոյակապ գիտես ինչ կա բարի էներգետիկա է գալի քեզանից ու դու մարդկանց վարակում ես եւ մենք ունենք այսօր չնայած ապրում ենք շատ արևոտ երկրում մենք ունենք այդպես այդպիսի արևային էներգիայի դեֆիցիտ ցավոք սրտի դրամար քո նման մարդիկ պետք է շատ լինեն մեր բեմեր շնորհակալություն եւ ռեկավարի կարծիքը եթե այս մասնակիցը կարողանում էր այս ամեն ինչը անել օրինակ հենց համերգին ինչեր նա ինձ տանջում փորձերի ժամանակ ապրես Նարեկ կարողացար ամենայն դեպս այն ասացի գոնե 75%-ը տեղ հասցնել թե ինձ թե հույսով եմ հանդիսատեսին եւ հերոստադիտողին Շնորհակալություն Անդրե, կարծես թե 4-ն էլ շատ դրական եւ պոզիտիվ արտահայտվեցին, ինչ ես զգում դու, Նարեկ։ Զգում եմ էլի երկը։ Էլի ես զգում երկը։ Զգում ես երկը ամբողջովին նվիրեմ հենց բոլոր ուրախ մարդկանց, ոգևոր ժպտում են։ Ժպտացեք, իրաք ժպիտը կյանքն է։ Ու դա աստված այդ ժպիտը մինչև վերջ կես հասնի, Նարեկ, դեպի երյակ, ուզում ես այնտեղ կարծում եմ հայտնվել։ Ուզում ես շատ։ Բնական։ Այդ ժպիտը հավատացեք իսկապես նյարդերից ու լարվածությունից է շատ ավելի։ Նարեկին, եկեք ծափահարություններով ճանապարհենք։